Team Kaila Khamba Kuchan Pad Gamavone, Goshen Kanum Dev Kaviarkel, Razmakan, Ruchuna, Yetara Zikelu, Aporini Borosmana, Meg Askanumen, Korait Aporini Borosuma, Uzume, Yetara Zikel, or Pisin Restate, Boloki Zaina, Boloki Zaina, or Chuma, I Haitara Partu Chang, Yev Haitara Paiman Agri Dev, Duchen Kara Hechtel, Mepai Kari Zaina. Ազգային ժողովի պատգամավորն է, դեր ժամանակ ունեք դեմ դուրս գալու այդ խայտառակությանը։ Կողմի քվեարկեք ռազմական դրության ապօրինի երկարացմանը։ Լենան Ազարյանը ի պատասխան Պետրոսի այն հարցմանը, որ մարդիկ ասում են, որ տարածներ եք հանձնել, ասում է տարածներ չի հանձնվել, տարածներ ընկան մարդիկ դաշտում։ Դրանք նախ տարածներ չեն, մեր համար սուրբ հայրենիք են։ Նազարյան, դուք էլ չեք տիրապետում իրականությանը։ Ամոթ, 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 ազգային ժողովի Իմ Քայլը խմբակցության պատգամավորներ, ոչ էի տանում կող քվեարկել ռազմական դրությունը չեգյալ հայտարարելու, այլապես դուք շարունակում եք մաս կազմել այն մեր դավաճանական արարքին, որը արեց Նիկոլ Փաշինյանը, մաստացում եք այն հայտարարակությանը, որը ստորագրեց վարչապետը, դուրս եկեք, միացեք ժողովրդին կոչին, այլապես ձեր ամբողջ կյանքը ձեզ հետևելու է դավաճանական կոչերով, ձեր վրայից դավաճանի պիտակը դուրս չի գալու, ամաչելու եք ձեր երեխաներն են ամաչելու ձեր համար, ամոթ, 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 կոչ են տանում չեղարկել այդ ռազմական դրությունը, չեղարկը, չեղարկում, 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 ազգային ժողովի Իմ Քայլը խմբակցության պատգամավորներ, այսպես թե այնպես ձեզ շատ քիչ ա մնացել այդ աթոռները վայելելու, գոնե ժամանակ ունեք այդ աթոռների հանձնելուց հետո դավաճանի պիտակով ման չգաք երկրում, միացեք մեր պահանջի, ռազմական դրությունը չեղարկելու կող քվեարկեք, գտնում եք հակառակ դեպքում ձեր ամբողջ կյանքը դավաճանի պիտակը ձեր վրա է մնալու, ամոթ, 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 ազգային ժողովի Իմ Քայլը խմբակցության պատգամավորներ, այն որ ասում եք, որ ժողովուրդը դեմ չի տեղի ունեցած, ինչ կա հասարակական արձագանք, համաձայն է այդ ամեն ինչ, ինչ տեղի է ունեցել այդ հայտարարությանը, դա լտի սուտ է, ժողովուրդը ձեզ անիծում է, ժողովուրդը դուրս է դեր գալու ձեր դեմ պայքարի, ձեզ դեմ է դուրս է եկել, էլ ավելի է շատանալու պայքարողների շարքերը, դուք ռազմական դրության երկարացմամբ ուղղակի ուզում եք քեղտել այդ բողոքի ձայնը, որը չի հաջողվելու, ավելի լավ է հիմա կող քվեարկեք ռազմական դրության չեղարկմանը,